Թվով 100 լորենու տնկիների հիշատակ 1915 թվականի հայոց մեծ եղեռնի զոհերի Ալավերդու Ստեփան Շահումյանի անվան համար 5 ավագ դպրոցի 10, 11 և 12-րդ դասարանի աշակերտները հաղթանակի հուշարձանում ծառատունկ են կազմակերպել։ Մեր երազանքներ դեռ շատ շուտ քանի տարի իրականացնենք այս ակցիան, բայց երևի թե պատահական չէր, որ 100-ամյակի հետ սա համընկավ։ Երեխաները մեծ խանդավառությամբ որոշեցին Աշկոմի նիստում, որ 100 խորհրդանշող լորիններ տնկենք։ Աշակերտները աշխատում են կազմակերպված ու ոգեշնչված։ Տնկիները հողում դնելուց հետո յուրաքանչյուրի վրա կախում են ցեղասպանության 100-ամյակի խորհրդանիշ, անմոռուկ ծաղիկն ու գրում իրենց անունները, քանի որ այս տարի լրանում է նաև հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակի 70-ամյակը, երիտասարդները բացի անմոռուկից տնկիների վրա կապում են նաև հաղթանակի խորհրդանիշ ժապավեններ։ Աշխորհրդի նիստերից մեկի ժամանակ որոշեցինք Եղեռնի 100-ամյակին նվիրված ծառատուն կազմակերպել եւ այսօր հավաքվել ենք հաղթանակի հուշարձան, որպեսզի այդ լորինիները տնկենք եւ համարյա թե գործը ավարտել ենք արդեն։ Շահումյանցիներն արդեն երրորդ օրն է, որ զբաղվում են ծառատունկով։ Տարոն Աբրահամյանն ու Կարինա Վարդանյանը միասին արդեն 2 ծառ են տնկել։ Որոշեցինք տնկել ծառեր հավերժության խորհրդանշով։ Արդեն 3 օր աշխատում ենք, տղաները 3 եկել էին, փոսերը փորել էին։ Մենք էլ եկել ենք ծառն ենք տնկում, հուսով ենք, որ մոտ ապագայում բոլորս մեր սերունդներին ցույց կտանք, որ սա մենք ենք տնկել։ Ուրեմն մենք եկել ենք Եղեռնի 100-ամյակի մեր զոհերի հիշատակին ծառեր տնկելու ու մեր դպրոցից մոտ մի 70 աշակերտ մասնակցում են, բոլորը ակտիվորեն նշենք։ Օլեգ Իգնատյանկոն նշեց, որ այս գաղափարն իրագործելու համար 100 տնկիները տրամադրել է Թեղուտ Փակbaşնետիրական ընկերությունը, ջրի մեքենայի հարցը քաղաքապետարանն է լուծել, իսկ անհրաժեշտ գործիքները տրամադրել է արհեստագործական ուսումնարանը։ Հաղթանակի այգին առանց կանաչապատման մի ձևի տկլոր է, գեղեցիկ չէ։ Միջոցառումներին գալիս ենք, մի ստվեր չկա, որ ժողովուրդը իրեն մի քիչ հարմարավետ զգա։ Այսինքն կանաչապատումը մեր քաղաքում շատ կարևոր դեր ունի ու շատ քիչ ենք զբաղվում ենք ծառատունկով, լավ կլիներ, որ քաղաքն էլ բարեկարգվեր։ Ես կուզենայի, որ սա ինչ-որ մի դրդման առիթ հանդիսանար եւ քաղաքի տարբեր տարածքներում նման գեղեցիկ անկյուններ ունենայինք։ Խումբը կարծում է, որ կանաչապատումը քաղաքին շատ է անհրաժեշտ։ Ծառատունկ իրականացնելով այստեղ նրանց գործը չի ավարտվում։ Առաջիկայում անպայման հետևողական կլինեն, որ իրենց դրած տնկիները կպչողականություն ապահովեն։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, լուրեր։